Ողջույն սիրելի ակնդիրներ, եթերում 5-7-ին է, այսօր ես հյուրն կալել եմ փաստաբան Արսեն Բաբայանին, բարև ձեզ, պարոն Բաբայան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Բաբայան, արդյոք շատ կսխալվեմ, եթե ասեմ, որ այսօր ամենազբաղվածը հենց ձեր ոլորտի փաստաբաններն են, ձեր ոլորտի մարդիկ։ Չեմ կարող ասել, որովհետև մնացած ոլորտների զբաղվածության աստիճանը չգիտեմ, բայց որ մենք շատ ծանրաբեռնված ենք հիմա, շատ զբաղված ենք, դա կհաստատ է։ Հատկապես ես վերջի սեպտեմբերի 19-ի 20-ի իրադարձություններով պայմանավորված մի խումբ փաստաբաններ ստանձնեցինք այս մարդկանց իրավունքների պաշտպանությունը անվճար հիմունքներով, ելնելով այս իրավիճակից, հա, լավագույնս ապահովելու համար նրանց իրավունքների պաշտպանությունը, եւ ամենօր քնչականներ, դատարաններ, հետո նորից դատարաններ, հետո նորից քնչականներ, քրեակատարողական հիմնարկներ, միջնորդություններ, բողոքներ, մի խոսքով իսկապես ծանրաբեռնվածությունը բավականին մեծ է։ Ահա։ Փաստաբանները ստանձնելով որևէ քաղաքացու կամ որևէ գործով պաշտպանի դերակատարությունը, այդ գործի մեջ այնուամենայնիվ իրենք փնտրում են ճշմարտություն, այնպես չէ, որ միայն գնում ենք պաշտպանելու, այլ փորձում ենք ի հայտ բերել ճշմարտությունը։ Ինչպիսին է այդ գործերի մեջ ճշմարտության մակարդակը, ճշմարտություն ասելով արդարացիությունը ես նկատի ունեմ։ Այդ գործերով հենց առաջինը, որ աշկի են գնում, դա այն է, որ այս մարդիկ խոսք են գործերի մասին, որ դուք նկատի ունեք այս վերջին, այո, հենց առաջինը, որ աշկի են գնում, այն է, որ այս մարդիկ որևէ հանցավոր արարք չեն կատարել։ Այս մարդիկ գնացել էին հանրահավաքի, եկեք հիշենք, թե որ օրերին, նրանց մեծ մասը կամ հիմնական մասը գոնե կալանավորվածների արցախցիներ են։ Շատ հետաքրքիր մի այդպիսի, երբ որ ուսումնասիրում ենք ի վերջո այս մարդիկ ինչ են արել, որ նաև ներկուս մենք էլ ես էլ հասկանամ այդ ձեր ասած ճշմարտությունը բացահայտելու համար, առաջին անգամ մի տղա, մի անչափահաս երիտասարդ, որ ձերբակալված էր, հետը հանդիպեցի, ես ի վերջո հարցնում եմ, լավ, ինչ եղավ, պատմի հետ, ոնց ստացվեց, դա ասում է, իմացանք լուրը, որ հարձակվել են Արցախի վրա, կապը կորավ, տանեցիների հետ կապ չունենք, հայրս զինվորական էր, մայրս դե շրջափակման մեջ էր, կապը կորավ ու չունենք ինֆորմացիայի որևէ այլ աղբյուր, եւ իմացանք, որ հրապարակում հանրահավաքը կազմակերպում հենց այդ թեմաների։ Առաջինը ասում է, որ մտքներովս անցա, որ դա միակ հնարավոր տեղն է, որտեղից կարելի է ստանալ ինֆորմացիա, որովհետեւ ի վերջո քաղաքական գործիչներ են, հայտնի մարդիկ են, իրենց կապերն ունեն, իրենք ավելի շատ են տեղեկացված, կգնանք, կլսենք, թե այդ մարդիկ ինչ են ասում, որպեսզի հասկանանք ի վերջո մեր ծնողներին, մեր հարազատներին, այնտեղ ինչ ասպառնում, ինչ ասպասվում։ Նպատակներից էր հետաքրքիր պատմում այդ երիտասարդը, որ ասում, լավ, ի վերջո գնացիք հրապարակ, ինչ պիտի անեիք։ Նախ ասում է, լսեինք եւ հետո հասկանայինք, մենք ինչ ունենք անելու, որովհետեւ հնարավոր ասում եմ, ոնց որ 44 ֆեվրուարի պատերազմի ժամանակ ջոկատներ ստեղծեինք ու գնայինք, կամ գոնե իմանայինք, մեր ծնողները դուրս են գալիս, դիմավոր էինք, կամ ի վերջո իմանայինք, կարողա՞ ցեղասպանվում են ու չեն կարողանալու ոչինչ անենք։ Էս է։ Սա առաջին հայացքից թվում էր, թե ինչ-որ մի կիսաարդարացում է այն մեղադրանքի, որ իրենց ներկայացրել, բայց երբ որ երրորդն է նույն բանը նույնությամբ էլի պատմում, չէ, հասկանում, որ իսկապես այդտեղ կա մեծ ճշմարտություն։ Եվ հետո տրամաբանում ես այս ամենի շուրջ եւ տեսնում ես, որ իսկապես այս երեխեքը չունեին որևէ այլտեղից տեղեկություն ստանալու հնարավորություն։ Այդ ընթացքում բնականաբար պիտի որոշակի ագրեսիվություն ժողովրդի մեջ առաջանար։ Այսինքն բնական է դա։ Բնական է, ի վերջո։ Պորտկումը բնական է։ Այո, որովհետեւ նաեւ ցուցումներ կա այդ մասին, երեխաներից մեկն ասում էր, որ երեխա ասելով, այսինքն 18 տարեկան էր, այդքան էլ երեխա չէր, ասում էր, մենք կառավարության շենքի դիմաց էինք, սպասում էինք, որ ի վերջո, լավ, հանրավակից ասում էր, ոչ մի օգուտ չկար, այն իմաստով, որ ինֆորմացիա չստացան։ Գիտեն, ասացին են, ինչ որ մենք գիտենք, բայց կառավարությունից մեկը պիտի գար գոնե մեզ ասեր, թե ինչ է կատարվում, մենք ինչ ունենք անելու, ասում է, թքած ունեին բոլորը, ընդհանրապես որևէ վերաբերմունք չկար, եւ բնականաբար, հա, առաջանում է որոշակի ջղայնություն, ագրեսիա, ու այդ ընթացքում սկսում է ոստիկանների կողմից ճնշում, հա, այդ որոշակի ֆիզիկական ներգործություն, որ այստեղից դուրս եկեք, այստեղ առաջ մի եկեք, եւ այլն, եւ այլն, եւ այլն, հետո ձայնային նռնակների պայթյուններ, եւ այո, այդ ամեն ինչը պիտի առաջացնեն այն իրավիճակը, որը մենք տեսնում ենք տեսանյութերով։ Եվ այստեղ դնել ասել, թե կազմակերպված զանգվածային անկարգություններ էին իրականացնում, անհետեցություն է, որովհետեւ որևէ կազմակերպվածության մակարդակ գոյություն չունի։ Լավ, անչափահասի մտածողությունը հիմա ես նայում եմ,
հասուն մարդու մտածողություն է, այսպես հասկացա, ի վերջո իր ընտանիքի անդամներն են, նրանք ճակատագրով է փորձել հետարգրվել, ինչ-որ տեղեկություններ իմանալ. Հետարգիր է, որ բազմափորձ դատավորները այդ հասարակ բաների վրայից կարողանում են հեշտությամբ անցել, լեւ ընդհուպ մինչև կալանավորում այդ անչափահասին և նրա տարեկիցների, ինչպես նաև ավելի բարձր տարեկի մարդկանց նկատմամբ կիրառվում է այդպիսի միջոց, թեև բոլորին է հասկանալի, որ դա զուտ մարդկային ներքին ուրեմն մղում է վերջին հաշվով իրենց հարազատների և իրենց, այսպես ասեմ, հայրենի հողի, իրենց հայրենի օջախի հանդեպ ունեցած սիրուց եկող պորտքում է, կարծես։ Դատավորները չեն ուզում մտնել այդ իրավիճակը, թե դատավորներին ես հարց այսպես տա, գուցե մղում են նման քայլերի։ Այն, որ այս գործը, կամ այս գործերը, որտեղ երկու գործ կա այդպիսի, մեկը Երևանի քննչական վարչությունում, մեկը հատկապես կարևոր գործերով քննության գլխավոր վարչությունում, այն, որ այս գործերը ունեն ամենաբարձր քաղաքական իշխանության հսկողությունը, դա կարծում եմ ակնհայտ է բոլորի համար։ Այն, որ այս գործերով բոլորը քննիչներից, դատախազներից, դատավորներից վերջացրած ունեն որոշակի վախեր կապված իշխանությանը դուր գալ չգալու հետ, սա էլ ակնհայտ։ Դատավորները, ցավոք սրտի, ես ամբողջ ընթացքում այս իշխանությանը հաջողվեց դատական իշխանության գոնե այն դատավորները, որոնց մասին էլ նույնիսկ մենք ժամանակին ակնածանքով էինք խոսում, ժամանակին նրանք կարողանում էին համարձակ որոշումներ կայացնել, ցավոք սրտի նրանց մի մասն էլ այսօր արդեն չի կայացնում այդպիսի արդար որոշումներ, և մենք տեսնում ենք, որ գոնե իրենից չէինք սպասում, որ այս որոշումը կկայացնի։ Մի կարևոր հանգամանք էստեղ ուղղակի նշեմ, դատավորները այս գործերում խուսափում են քննության առարկա դարձնել անձանց այդ մեղավորության չնչին աստիճանը, հա, իրենք ասում են, ու որոշումներում էլ են գրում, որ մի քիչ էլ երևի փորձում են արդարանալ, ասում են, որ այս փուլում մենք ընդհանրապես չենք քննարկում մեղավորության արձ, դա օրենքով է այդպես, եվրոպական համապատասխան կանոններով է այդպես, բայց մի պայման կա այդ նվազագույն առնչությունը հանցագործության հետ, որը ես բոլոր նիստերով ցույց եմ տալիս, որ նվազագույն առնչությունը ոչ միայն չկա, այլ ընդհանրապես հանցագործություն գոյություն չունի, որովհետև ներեցեք, մեկ շիշ նետելով բռնություն չեն կիրառում, չկա այդպիսի բան, չկա այդպիսի բռնություն, դա նույնիսկ ֆիզիկական ներգործություն չի, մեկ ապտակով կամ մեկ հարվածով չկա բռնություն, որ հետևանք չկա, բայց դատարանները այդ մասը ամբողջությամբ անտեսում են, ընդհանրապես որևէ կերպ չեն անդրադառնում, իսկ նորմալ պայմաններում նորմալ դատարանը, եթե այսպիսի հանգամանքներ փաստական տվյալներ ունենար, կասեր, որ հիմա որ կասկածի շեմը հաղթահարված չի, այս մարդիկ կարող արել են, բայց հիմա չես կարողացել ապացուցել, որ նրանք որևէ առնչություն ունեն։ Այստեղ հակառակն է գործում, այս դատավորներն ասում են, որ չենք ուսումնասիրում այս հարցը, և տպավորությունս այն է լինում, այնպիսի տպավորություն եմ ստանում, որ ասում են, հա, ոնց որ թե չկա այդ հիմնավոր կասկածը բան, բայց կարող է լինի։ Եվ հետո այս իրավիճակը, ընդ որում դատական ակտերում քաղաքական հայտարարություններ ենք մենք տեսնում, գրում են, որ Հայաստանի Հանրապետության ծանր պայմաններում և անդառնալի կորուստներ ունեն, տնտեսական ռեսուրսենս բաներ են գրում, դա փորձում են կապեն, հա, փորձում են դրանով արդարացնել իրենց այս անմարդկային որոշումը այս երեխեքին տանելու կալանքի, ու դեն ստանում են կալանքի։ Այն բոլոր դեպքերում, երբ որ մենք ունենք կալանքներից ազատումներ, դրանք կլինեն տնային կալանքներով կամ մի դեպքում են, որ ընդհանրապես կալանք ապօրինի ճանաչվեց, այդ բոլորը դատավարական, քննչական գործողությունների սխալների հետևանքներ են, որովհետև այս բոլոր գործերում քննիչները, բացի այն մի պա թողնենք այդ մեղավորության մասը, բոլոր գործերում այս քննիչները թույլ են տվել ապօրինություններ, խախտումներ, ձերբակալումները կատարվել են անգրագետ, կալանավորման հիմքերը գոյություն չունեն։ Եվ եթե համարձակվում է դատավոր կամ գտնվում է դատավոր, որը քիչ թե շատ ունի այդ համարձակությունը, անմիջապես այդ բոլոր խախտումները մեր ներկայացրած տեսնում է և որոշումները բեկանում են։ Հա, դիցուք Մարատ Հակոբյանի դեպքում, երբ որ վերակնիչ քրեական դատարանի դատավոր Նարինե Հովակիմյանը ի պատիվ իրեն ամբողջությամբ բավարարեց իմ բողոքը, ամբողջությամբ ձերբակալումը ճանաչեց ոչ իրավաչափ և մեղադրյալին ազատ արձակեց։ Տաթևի դեպքում, օրինակ, հետարքիր մի իրադարձություն իրավիճակ եղավ, որ Տաթև Արցախի, Տաթև Իրաբյանի մասին, երբ որ բերել էին երկարաձգման, մենք այդ քննության ժամանակ հասանք տնային կալանքի, երկարաձգման համար կալանավորումը քննիչը պարտավոր է ցույց տալ, թե այս անցած ժամանակահատվածում ինչպիսի ջանասիրություն է ցուցաբերել, ինչ գործ արել և ինչքանով կա անհրաժեշտություն, որ էլի կա գործ անելու, էլի կա ջանասիրություն պիտի ցուցաբերի, զրո աշխատանք է Տաթևի գործով, չկար գետ մեկ թերթ, որը կապ ունենար անձամբ Տաթև Իրաբյանի հետ։
Այս պայմաններում դատավորը օրենքով ղեկավարվելու դեպքում այլ բան չուներ անելու, քան մերժել երկարաձգում եւ անմիջապես ազատել կալանքից։ Բայց նույնիսկ այստեղ դատավորը մի քիչ վախեց, վախ ուներ իր մեջ, բայց նաեւ փորձեց ոսկե միջինը գտավ ու տվեց տնային կալանք։ Ես մի շատ կարևոր բան եմ ուզում նշեմ, որ տնային կալանքը այդ ազատություն չի, տնային կալանքը այդ լավ բան չի։ Այնպես չի, որ հա, իհարկե հարազատները ինքը մեղադրյալը դրանով պայմանները որոշակի փոխում են, իրենք ուրախանում են, բայց ես որպես մասնակից, որպես փաստաբան ամենևին չեմ ուրախանում տնային կալանքի համար, որովհետև դա նույն ազատության սահմանափակումն է։ Մի տարբերությամբ, որ չի լինելու բանտում, լինելու է տանը, բայց միևնույն ազատությունը նույնքան սահմանափակված է, չի կարող դուրս գալ տնից, չի կարող շփումներ ունենալ այլ անձանց հետ, հյուրեր ընդունել, ամբողջությամբ սահմանափակված է։ Տեղաշարժվել ազատ։ Տեղաշարժվել բնականանի տարածքից իրական տարածքից չի կարող դուրս գալ, այսինքն այնպես չի, որ դա այսպես մեծ նվաճում է եւ հասանք ինչ-որ հաջողություն։ Հենց ամենը իրավիճակը վատից լավ, վատի ու ամենավատի միջև ընդգրություններ են։ Մենք հիմա խոսեցինք մի շերտի մասին միայն, բայց վերջին օրերին ականատես եղանք նաեւ քրեական հետապնդումների ընդհուպ իրավապաշտպանների նկատմամբ, քաղաքական գործիչների նկատմամբ, քաղաքական գործիչների հարազատների նկատմամբ, այսինքն ոչ ցանկալի քաղաքական իշխանությունների համար ոչ ցանկալի, սա էլ արդեն քաղաքական մակարդակում արդեն պարզորոշ զգացվում է, որ ճնշում է եւ ուրիշ ոչ մի բան։ Խոսքի համար անձին կալանավորելու մասին եք խոսում, սա չլսված բան է։ Facebook-ում կամ որևէ հասարակական կայանում նկատի ունեմ հնչեցված, այսինքն կոնկրետ գործողություն կամ առարկ գոյություն չունի։ Ահա։ Օրինակ Ավետիք Իշխանյանի հետ կապված, հա։ Գիտեք, Հայաստանում երբևէ կարծես թե չի եղել այդպիսի երևույթ։ Թեև վերջերս չեմ հիշում ու մոտ կարդացի, որ ժամանակին փորձ արվել է Նիկոլ Փաշինյանին այդպիսի ճնշումների ենթարկել իր հայտարարության համար, բայց այն ժամանակ քրեական օրենսգրքով վիրավորանքը քրեական հանձնարարություն էր, բայց նույնիսկ այդ պայմաններում քաղաքացիական հասարակության եւ առավելապես մամուլի լրատվամիջոցների ներկայացուցիչների ջանքերով ազատությունից չզրկվեց Նիկոլ Փաշինյան։ Հիմա ընդհանրապես, որ իրենք մի հատ հոտված հորինեցին այդ ատելություն քաղաքական հայացքներով եւ այլն իրենց պաշտպանելու համար այդ հոտվածը հնարեցին, բերեցին այդ հակաժողովրդավարական հոտվածը ներմուծեցին քրեական օրենսգիր, հիմա դրանցով այո, բոլոր են քիչ թե շատ հայտնի, քիչ թե շատ խոսքը լայն տարածում ունեցող անձանց հենց մի քիչ դժգոհող, մի քիչ հենց բանանում միանգամից բռնում են, կալանավորում են։ Դե սա պարզ է, սա ակնհայտ է ինչի համար է, սա լրացնելու փորձ է, սա ցույց են տալիս նրանով, որ որևէ դեպքում որևէ մեկը իշխանության դեմ չի կարող այդպես դժգոհություն ունենալ։ Դե հիմա դուք պատկերացրեք, երբ որ օրինակ սովորական քաղաքացին տեսնում է, որ այսպիսի պատկառելի մարդուն տարել են զնդանել, պահում են բանտում, ինչ հատ ասել է մահդավաճանի, այս սովորական քաղաքացին կասի, բա իմ հետ ինչ կան, իրանց ազդեցության այդ ցանկությունը նպատակը հենց այդ է։ Եվ այսպես կարող է դա ունենալ ազդեցություն, եւ քաղաքացիները որոշակի իմաստով իրենց դժգոհությունները վախենան արտահայտելուց, իրենց նպատակն էլ հենց սա է։ Մասնավորապես պարոն Վանեցյանի եղբոր դեպքի մասին ինչ կասեք։ Գիտեք, խորությամբ ծանոթ չեմ, բայց երբ որ կարդում եմ դատախարության այդ հաղորդումը կամ մամուլի հաղորդագրությունը, ակնհայտ տպավորություն եմ ստանում, որ այդ հաղորդագրության մեջ գրել են, որ այդտեղ ոչ մի հանցանք չկա հաղորդագրության մեջ։ Հաղորդագրության մեջ, որովհետև այդ փողերի լվացումը ինքը թեև այս իշխանությունը ռեզինա սարքի ոնց ուզում այդպես կիրառում է, բայց այդ հանցագործության էությունը հասկանալով, երբ որ կարդում ես այդ իրենց գրած հաղորդագրությունը, տեսնում ես, որ այդտեղ չի կարող լինել փողերի լվացում։ Բայց քանի որ ես ինքս ծանոթ չեմ այդ հանգամանքներին, նյութերին, ուստի չեմ կարող շատ ավելի խորը ասել, թե ինչի մասին է խոսքը։ Բայց ակնհայտ է, էլի եմ կրկնում, որ հաղորդագրության մեջ խոսում է մի բան, որը չի կարող լինել փողերի լվացում։ Մենք սկսեցինք գրավոր խոսքի կամ մարդուն խոսքի համար, ազատ խոսքի համար դատապարտելու այս վերջին դեպքերից, և շարունակենք նորից նույն Facebook-յան գրառումների համար այսօր նախկին պատգամավոր ազգային ժողովի Արագած Ախոյանը այսօր նույնպես կալանավորված է, կալանքի տակ է, և ընդ որում ամենայն հավանականությամբ կթարմացվի նաև 2022 թվականի ևս մի գործ նրա հետ կապված, նույնաբովանդակ այսպես ասեմ գործ,
Pastoren Facebook-ian հարթակը շատ լավ տեղ է, այսպես ասեմ, իրենց չսիրած մարդկանց առանձնացնելու, հետո նաև այո, սահմանափակելու։ Facebook-ը լավ հնարավորություն։ Միջդեռ Facebook-ը սոցիալական ցանց որպես հենց ազատություն է ենթադրում։ Եկեք մի բան ընդհանրապես վերանանք այդ Facebook-ից։ Արդյոք ինքը ազատ է իր արտահայտ դժգոհությունները հայտնելու մեջ։ Եվ շատ ուզում եմ ասել զարմանալի եմ, բայց այլևս զարմանալի չի։ Տեսնում ենք, որ իշխանությունը 10 անգամ ավել եւ կոնկրետ հենց հանցագործության հատկանիշներ պարունակող ձևերով իրականացնում է տատելությունը, բայց պատգամավորներից սկսած։ Որևէ մի այսպես հետաքրքրություն իրավապահանիները դրա շուրջ չեն ցուցաբերում։ Հենց պատգամավոր կար ականջներ էր կտրում, պատգամավորներ կտրում էր կտրում, այսպես անդադար սրանք, հա, չգիտեմ, անընդհատ են այդ ատելությունը, այդ բռնություն կիրառել, անընդհատ են քարոզում։ Ներողություն թույլ տվեք ձեզ շարունակել, մի քիչ մուրճը, հետո ասֆալտի փռելը, մյուս։ Եվ դա վերջում սկսվեց 2020 թվականի նոյեմբերից, երբ որ, եթե հիշում եք, Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում լայվում հայտարարեց, որ պետք է գնանք դրանց բոլորի հետևից, մեծ անշնորհ մի նախադասությունների շարք էր, որ ակնհայտ բռնություններ էր, ատելություն, քարոզ էր, ամեն ինչ էր, որևէ մեկը չհամարձակվեց։ Ну, երևի նորմալ է, որ վարչապետի նկատմամբ չհամարձակվի իրավապահ մարմինները որևէ բան անել։ Բայց անգամ այն իրենց շարքային ակտիվիստները, որոնք այդ ԿՊ-յական ակտիվիստները անդադար ամենօրյա ռեժիմում նույն Տաթև Արցախի նկատմամբ ապատելություն են տարածում, քարոզում, նրանց նկատմամբ բռնության կոչեր են անում, որևէ ընթաց չի ստանում։ Ընդու բլկտի անվանեց մի պատգամավոր։ Այո, հիմա դե Եվ այստեղ ես ուղղակի չեմ կարող ներողություն խնդրելով հեռուստադիտողից Փաշինյանի հանճարեղ այսպես մտասևեռումներից մեկը հնչեցնել, բռնելու ենք բոլորին շինենք։ Սա արտահայտություն է, որը լեկտիության բոլոր սահմաններից դուրս է։ Եթե հիշում եք, դրան հաջորդեց Լենա Նազարյանի, Լենա մի խոսքով պատգամավորի բացատրությունը, ասեն, թե ինքը ամենևին նկատի ունեցել ինչ-որ չգիտեմ, կառուցել, կառուցապատել, հիմար այդ արդարացումը։ Մի այդպիսի դեպքեր ենք մենք ունեցել արդարացման, երբ որ Հովիկ Աղազարյանը իրեն թույլ էր տվել կան կնոջը, Տաթև Արցախին իդեպ, Տաթև Վիրավյանին հայհոյել Facebook-ով, Messenger-ով, եւ հետո կանգնեց, ինչ ասեց, ասեց, այդ ես չեմ եղել, այդ ինչ որ չգիտեմ ով ա եղել, այ կոտրել են։ Ես ինչի՞ էս օրինակը բերեցի։ Տաթև Արցախին մեղադրում են նաեւ Facebook սոցիալական ցանցում այդ ցանկվածային անկարգությունների կոչեր անելու համար։ Գիտեք, շատ հեշտ է Տաթևը կարող էր ասել, դա ես չեմ գրել։ Շատ հեշտ է։ Ես ես վստահեցնում եմ, չէին էլ կարողանալու ապացուցեին դա Տաթևն ա գրել, թե չէ։ Տաթևն ասեց, դա ես եմ գրել, եւ ես այս սա եմ նկատի ունեցել։ Հիմա չեմ ասի ինչ նկատի ունեցել, որտեղ դա դատարանում, հա, դրված ցուցմունք է, բայց Տաթևը նույնիսկ շատ ավելի ուժեղ գտնվեց, քան այս իշխանության տղամարդ պատգամավորները։ Նա չասեց, ես չեմ արել դա, ոնց որ Հովիկ Աղազարյան։ Ասեց, ես եմ արել, արել եմ այս նպատակներով։ Իսկ ես որպես պաշտպան պնդում եմ, որ այդ նպատակները հանցագործության չեն կարող լինել։ Եվ ավարտելով, այսպեսի մի ընդհանուր բան կա այդ բոլոր գրառումների մեջ, սովորաբար պարզ անունով չեն դիմում նրան, ում փորձում են որևէ բան ասել, այլ տարբեր բառեր կան, դավաճաններ, թուրքեր, չգիտեմ, այսպես օգտագործում են, որոնք իհարկե վիրավորական չեն իշխանությունների համար, բայց իշխանությունները, չգիտես ինչու, այդ ու դատավորներն անմիջապես մտասևեռվում են եւ մտածում, որ հատկապես տվյալ մարդուն կամ այս իշխանության հետ։ Հենց գրում ես Մահ Դավաճանին, բոլորը գիտեն, որ դա Նիկոլ Փաշինյանն է։ Լավ, էդի Իշխանյանի գրառում։ Հենց գրում ես Մահ Դավաճանին, բոլորը գիտեն, որ դա Նիկոլ Փաշինյանն է։ Բայց այստեղ իրավական առումով հարց է գալիս, թե արդյոք Մահ Դավաճանին դա նույն բանն է, բռնության կոչ է։ Դա կարող ցանկություն։ Դա կարող է մեկ այլ բան է, հա՞։ Տեղի փորձականություն լինի եւ այլն եւ այլն, բայց այո, դուք ճիշտ եք, ես ենեմ դա նկատելու դրա մասին էլի բարձրաձայնել եմ, որ իրավապահ մարմինները շատ լավ գիտեն ովքեր են դավաճանները, ովքեր են հողատուները եւ ովքեր են մնացած այն բառերը, որոնք օգտագործում են իրենց նկատմամբ։ Մահ Դավաճանին հենց ասում ես, ասում են այս Նիկոլ Փաշինյանին ոնց որ թե սպանելու բանը կոչ ալենում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար, կհանդիպենք սիրելի բարեկամներ։